Online ացում, մեր ողջ տեսականի ով ծրահը ձեր տանը։ Հակակոռուպցիոն դատարանում կայանալու է նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի ապօրինի գույքի գործով նիստը։ Դատախազությունը պահանջում է Գասպարյանից ու նրա հետ փոխկապակցված անձանցից օգուտ պետության բռնագանձել շուրջ 2.1 միլիարդ դրամի գույք ու մոտ 170 միլիոն դրամ։ Քննելու են նաև Գագիկ Ծառուկյանի դստեր, Ռոզա Ծառուկյանի և Կարապետ Գուլոյանի ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման պահանջը։ Դատախազությունը պահանջում է բռնագանձել 1 բնակելի տուն և 1 հողամաս կոտայքի մարզում։ 2 ընկերություն ու Ագբա բանկում և էլեկտրոմոնտաժում ունեցած բաժնետոմսերը 1 միլիարդ 638 միլիոն դրամ։ Դատարանում է նաև հոկտեմբերի 27-ի գործով դատավոր, ներկայումս հետախուզման մեջ գտնվող Սամվել Ուզունյանի ապօրինի գույքի գործը։ Դատախազությունը պահանջում է բռնագանձել շուրջ 17 միլիոն 145 հազար դրամ, որպես ապօրինի դրամական միջոցների մնացորդ, շուրջ 195 միլիոն դրամ, որը չի հիմնավորվել Սամվել Ուզունյանի օրինական եկամուտներով։ Բացի այդ, պահանջ է ներկայացվել բռնագանձել նրա կնոջ Ալա Հարությունյանին պատկանող Արագածոտնի մարզի Ուշի համայնքում գտնվող առանձնատունը։ Ուզունյանին պատկանող միայն ապօրինի ծագում ունեցող գույքի դրամական միջոցների հանրագումարը կազմում է 213 միլիոն 400 հազար դրամ։ Դատարանում կայանալու է արտակարգ իրավիճակների նախկին նախարար Անդրանիկ Փիլոյանի և նախարարության այլ պաշտոնյաների գործի քննությունը։ Ազգային հերոսի կոչման արժանացած Փիլոյանը անցնում է կաշառքի մի քանի դրվագներով, ըստ գործի նյութերի ջեռուցման կացա, ոսկու ձուլակտորներ և գումար է վերցրել։ 3 ժամը 22:50-ի սահմաններում տեղեկություններ են ստացվել, որ Փարպեցի փողոցում տղամարդու դիկա։ Ոստիկանները նշված շենքի բակում հայտնաբերել են Երևանի 57-ամյա բնակչի դին։ Պարզվել է, որ մահացածը իր 33-ամյա ընկերոջ հետ ալկոհոլի ազդեցության տակ միմյանց քաշքշել են։ Այդ ամենը նկատել է մահացածի որդին, հարվածներ է հասցրել թե հորը, թե նրա ընկերոջը։ Հայրը մահացել է բակում, իսկ ոստիկանները ձերբակալել են սպանողին։ Քննիչի որոշմամբ նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Պարեկները 3 ծառայություն կատարելու ընթացքում կանխել են գողության փորձը ու հենց տեղում տակ հետքերով վնասազերծել են գողության փորձ կատարողին։ Թամանցիների փողոցում նկատել են, որ մի տղամարդ երկաթե լինգով ավտոտեղ սպասարկման կետի մուտքի դուռը փորձում է բացել։ Կասկածյալին տեղափոխել են ոստիկանության Շենգավիթի բաժին։ Փետրվարի 19-ին առանձնապես խոշոր չափի գումարի գողության դեպք է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Ահազանգ է ստացվել, որ 5-ժրվեժ ռեստորանային համալիրում գողություն է տեղի ունեցել։ Ռեստորանային համալիրի տնօրեն ներկայացած 56-ամյա Մարգարիտը ոստիկաններին և քննիչներին հայտնել է, որ անհայտ անձը կամ անձինք բացել են ռեստորանային համալիրի հանդիսությունների սրահի ալյումինե պատուհանը, մտել ներս և դրամարկղի սրահից գողացել չհրկիզվող պահարանը։ Գողացված սեյֆում եղել է մի քանի միլիոն դրամ։ 3 ժամը 15:50-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Թավրիզյան փողոցի թիվ 53 տնից լսվել է պայթյունի ձայն։ Պարզվել է, որ ըստ նախնական տեղեկությունների եռահարկ տանը տեղի է ունեցել պայթյուն հրդեհի բռնկմամբ։ Դեպքի վայրից 1 հոգի հոսպիտալացվել է այրվածքաբանության ազգային կենտրոն։ Ըստ նախնական տեղեկությունների, այնտեղ, որտեղ տեղի է ունեցել պայթյունը, բնակելի չի եղել։ 3 ժամը 20:30-ի սահմաններում ներքին գործերի նախարարության ոստիկանության Երևան քաղաքի վարչությունում և ոստիկանության Արաբգիրի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Գյուլբեկյան 33 շենքի մոտ պայթուցիկ է տեղադրված։ Դեպքի վայրում է եղել նաև ազգային ժողովի падգամավոր միավորված աշխատանքային կուսակցության նախագահ Գուրգեն Արսենյանը, իսկ պայթուցիկը հայտնաբերվել է նրա կուսակցության շենքի մոտ և աշխատակիցները այն տարել են ներս։ Բարեբախտաբար այն չի պայթել։ Արսենյանը հայտնել է, որ 2 օր առաջ է տեղադրված եղել պայթուցիկը և այն ժամացույցով պետք է գործեր, իսկ երբ հարցրել են նրան այդ դեպքում ինչու ժամացույցը չի գործել, Արսենյանը պատասխանել է, թե հնարավոր է մարդկոցը նստել է։ Փետրվարի 21-ին ժամը 19:15-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն Վարդենիս բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ բուժօգնության են տեղափոխվել դանակարված 2 տղամարդ, որոնց առողջական վիճակը ծանր է։ Հիվանդանոց մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ դանակարվածները եղբայրներ են փոքր Մասրիկ գյուղի 40-ամյա և 36-ամյա բնակիչներ։ Հիվանդանոցում 36-ամյա Արա Լալայանը մահացել է։
Ոստիկանության Վարդենիսի բաժնի ծառայողները ստացված տեղեկություններն իրացրին քրեական ոստիկանության գլխավոր և Գեղարքունիքի մարզային վարչությունների ու Մարտունու բաժնի ծառայողների հետ համատեղ։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ ժամը 18:30-ի սահմաններում Արփունգ Փոքր Մասրիկ Գյուղամիջյան ճանապարհին Փոքր Մասրիկի գերեզմանատան մոտ կենցաղային հարցերի շուրջ վիճաբանություն և ծեսգրտուք է եղել Արփունգ Գյուղի բնակիչ 44-ամյա տղամարդու, նրա 19 և 15 տարեկան որդիների և Փոքր Մասրիկ Գյուղի բնակիչ 3 եղբայրների միջև։ Այդ ընթացքում էլ Արփունգցի 19-ամյա երիտասարդը դանակով հարվածներ է հասցրել 40-ամյա և 36-ամյա տղամարդկանց։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում ժամը 20:20-ին 19-ամյա երիտասարդը հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Վարդենիսի բաժին, որտեղ խոստովանել է կատարածը։ Նա ներկայացվել է վարույթն իրականացնող մարմին։ Վարդենիսի քնչական բաժինն է ներկայացվել նաև 44-ամյա տղամարդը, 19-ամյա երիտասարդի հայրը։ Նա ներկայացրել է դեպքի վայրից վերցված անձնագործության գործիք ծալովի դանակը։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վարդենիսի քնչական բաժին, սպանության և սպանության փորձի հատկանիշներով քրեական վարույթ է նախաձեռնվել։ 19-ամյա երիտասարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահպանվայր, կատարվում է նախաքննություն։ ԱՆԻ-ի բաժնի համայնքային ոստիկանները օպերատիվ տեղեկության և հիմնավոր կասկածանքի առկայությամբ փետրվարի լույս 15-ի գիշերը ձերբակալել և բաժին են տեղափոխել 49-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է կանեփանման զանգված։ Տղամարդը հայտնել է, որ հայտնաբերվածը կանեփից պատրաստված թմրամիջոց է, պատրաստել է վայրաջ բույսերից անձնական օգտագործման համար։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Փետրվարի 18-ի առավոտյան ժամը 5-ին ոստիկանության Տավուշի բաժնում հաղորդում տվեց Բերդ քաղաքի մի բնակիչ։ Նա հայտնեց, որ գիշերվա ժամը 2-ից 3-ի կողմերը ձայներ են լսել Մաշտոցի փողոցում գտնվող խանութի կողմից, մոտեցել և ճաղամանդակի արանքում նկատել են լինգ, ընդ որում ոչ մի բանի ձեռք չէին տվել։ Իրենց ուժերով պահել էին դեպքի վայրը, մինչ իրավապահները կհասնեին։ Դեպքի վայր մեկնեց բաժնի օպերատիվ խումբը, ականհայտեր, որ փորձել էին հանել ճաղավանդակն ու գողություն անել խանութից։ Բերդի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, իրականացվեցին անհետաձգելի գործողություններ։ Քրեական հետախույզներն էլ զուգահեռ իրացնելով օպերատիվ հետախուզական տվյալները նույն օրը ցերեկը ժամը 13:30-ին իր տան մոտ հայտնաբերեցին Բերդ քաղաքի Աբովյան փողոցի բնակիչ 32-ամյա երիտասարդին, հրավիրեցին բաժին, որտեղ նա խոստովանեց, որ գողության փորձ կատարողը ինքն է։ Ըստ նախնական տեղեկության հանցագործությունն ավարտին հասնելուն նրան խանգարել էր պատահական մի մեքենա։ Մթության մեջ նկատելով մոտեցող լուսարձակները 32-ամյա երիտասարդը ենթադրել էր, թե կարող են ոստիկաններ լինել, ամեն ինչ թողել էր տեղում և շտապ հեռացել։ Տղամարդը ներկայացվել է Բերդի քնչական բաժին, դեպքի հանգամանքները նախաքննության պարզվում են։ Փետրվարի 7-ին ժամը 20:45-ին ոստիկանության Մուշի բաժնում հաղորդում տված քաղաքացին հայտնել էր, որ փետրվարի 6-ի ժամը 10-ից փետրվարի 7-ի ժամը 18-ն ընկած ժամանակահատվածում գողացել են Գյումրիի Շիրակացու փողոցի իրենց շենքի մոտ կայանված Մերսեդեսը։ Շիրակի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել էր քրեական վարույթ։ Մուշի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ գողությունը կատարել է Թալինի 39-ամյա բնակիչը։ Պարզվել է նաև, որ նա մի քաղաքացու էվակուատորով մեքենան տեղափոխել է Թալին, որտեղ արդեն այն վաճառել է 43-ամյա համագյուղացուն։ Նա էլ այնուհետև ապամոնտաժելու նպատակով մեքենան վաճառել է Թաթուլ գյուղի 42-ամյա բնակչին։ Մերսեդեսը հայտնաբերվել և արգրավվել է։ Թալինցի 39-ամյա և 43-ամյա տղամարդիկ հայտնաբերվել, ձերբակալվել և ներկայացվել են Շիրակի մարզային քնչական վարչություն։ Քրեական վարույթը շարունակվում է։ Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզները փետրվարի 16-ին օպերատիվ տեղեկություն ստացան։ Աշտարակի 52-ամյա մի բնակիչ մոտ է և բնակության վայրում ապօրինի պահում նաև օգտագործում է թմրամիջոց։ Տեղեկությունը ստուգվեց։ Նույն օրը 52-ամյա տղամարդը ձերբակալվեց և տեղափոխվեց ոստիկանության աշտարակի բաժին, որտեղ խոստովանեց, որ տանը ունի կանեփից պատրաստված թմրամիջոց։ Նաև հավելեց, որ շուրջ 10 տարի օգտագործում է թմրանյութ։ Նաև կազմված փաստաթղթերին ներկայացվել են Արագածոտնի մարզային քնչական վարչություն։ Նախաձեռնվել է քրեական վարույթ 52-ամյա տղամարդ տեղափոխվել է ձերբակալվածների պահպանվայր։ Քրեական վարույթի շրջանակում կատարված խուզարկությամբ 52-ամյա աշտարակցու տան նկուղում հայտնաբերվել է 27.41 գրամ կանեփանման զանգված, հանգամանքները պարզվում են։ Հունվարի 28-ին գիշերվա ժամը 2:30-ի սահմաններում ոստիկանության Գյումրի քաղաքի Մուշի բաժնում ստացվեց հաղորդում բնակարանային գողության վերաբերյալ։ Հայտնում էին, որ երեկոյան բացել են Շիրակացու փողոցի տան խոհանոցի պատուհանը, մտել և ննջարանի պահարանից տարել 700 000 դրամ։ Դեպքի վայր մեկնեց բաժնի օպերատիվ խումբը։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, իրականացվեցին անհետաձգելի գործողություններ, իսկ քրեական հետախույզներն էլ ձեռնարկեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Հավաստի տեղեկությունները ստացվեցին արդեն կեսօրին։ Նույն Շիրակացու փողոցում գտնվող իր տան
Մելիքյանը հայտնաբերվեց 28-ամյա երիտասարդը գողություն կատարելու կասկածանքով ձերբակալվեց եւ տեղափոխվեց ոստիկանության Մուշի բաժին։ Նա խոստովանեց, որ երեկոյան ժամը 11:30-ի սահմաններում հենց ինքն է մտել ու գողացել փողը։ Երիտասարդը նաեւ խոստովանեց, որ նման մի բան էլ կատարել է հունվարի 3-ին։ Գիշերը օգտվելով տանտիրոժ բացակայությունից կտրել էր Գերցենի փողոցում գտնվող տան պատուհանի ճաղավանդակը, պատուհանով մտել տուն, խառնել իրերը, սակայն ոչինչ չէր տարել։ 28-ամյա երիտասարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահպանվայր, նախաքննության փանգամանքները պարզվում են։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական առաջին բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում են տեսագրության մեջ պատկերված անձինք։ Քրեական վարույթով բազմակողմանի, օբյեկտիվ եւ լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձանց ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրանց, որևէ տեղեկություն ունեն նրանց ինքնության կամ գտնվելու վայրի մասին հայտնեն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական առաջին բաժին։